Այ ոնց որ հիմա դու զարմացել ես ինձ տետենալով։ Ատենց է կզարմանաս, երբ որ հայտնվես ոստիկանությունում։ Բա եղավ, բանկերն ընկերոջ չտենց բանկը մաղթի։ Մենակ եմ մնացել, լեոս թե վերա առել, չեմ մեղադրում, բայց կսկիսնից խեղթում, ասա ինչ անեմ։ Չես խոսում, բայց բեկի ներկայությունը, բեկի հետ իմ շփումը նյարդայնացնում է քեզ։ Ոչ ոք չի ուզում, որ նա կրկին վերադառնա տնօրենի աթոռին։ Կներեք, էլի որ այդպես ենք խոսում, պարզապես մենք ուզում ենք, որ դուք լինեք մեր տնօրենը։ Չէր կարա ինքը անհետանալ, չէր կարա դա ողջ լիներ։ Մինչև իր գալը ես կներկայացնեմ, թե ով է իրականում ովը։ Լավն էր, ես լավ գիտեմ ով է ովը։ Ես արդեն այստեղ եմ և առաջին գործը, որ պետք է անեմ, դա լիզիչկայի ազատման դիմումը ստորագրելն է։ Դու ովի համար ապրանք էիր։ Միզդ կկտրը, ես ու ես… Բեկ! Չպորձում ես բավույս ես ինչը կատարվում։ Ես որպես տնօրեն պահանջում եմ, որ դու այլևս մանկատուն ոտք չդնես։ Ես քեզ հարցնում եմ, որտեղ ես։ Սառա դիակը չկա։ Կարար դիակը իրա ոտքով թողներ ու գնար, կարար։ Էդ հլը հարց ա, ով ա մեզանից դավաճան, ով։ Դու էստեղ փնտրելու բան չունես։ Սառ, մի շարունակի, գնում ենք։ Դալ վախեցար։ Իհարկե վախենում եմ։ Ես սովոր եմ, խաղի կանոններն ինքս թելադրեմ։ Վատ սովորություններին վերջ տալ է պետք, դրանք դեպի կործանում են տանում։ Ներկա պահին կործանման եզրին դու ես կանգնած։ Անհասցե ծնվածները, այսօր Armenia TV-ի եթերում։